Ուրեմն այսօրվա խոսքը, որ ես պիտի ձեզ հետ կիսվեմ, այսպես եմ վերնագրել աշխարհի հոգին եւ աշխարհի հոգին Քրիստոսի եկեղեցու դեմ։ Ինչ հոգու մասին է խոսքը, իհարկե իրականության մեջ այո, Սուրբ Գիրքը ներկայացնում է, որ աշխարհի մեջ էլ գործում է հոգի, որը մարդուն, մեղավոր մարդուն հաստատում է այնպիսի վարքագծի, կյանքի, ապրելու սկզբունքների, արժեհամակարգի մեջ, որոնք ապստամբություն են Աստծո դեմ։ Այսինքն հատուկ աշխատանք կա սատանայից, նրա բանակից, նրա ոգիներից, որոնք իրենց հնազանդ մարդկանց միջոցով աշխարհի մեջ դնում են իրենց ուզած կարգ ու կանոնները, դրվածքները եւ առաջնորդում են մարդկանց, եւ որ նայում ենք դրանք բնական է, քանի որ հակառակորդից է, հակառակ է Աստծուն, հակառակ է Տիրոջը եւ ապստամբություն է Աստծո դեմ։ Ինչու է ապստամբություն, որտեղ իրականության մեջ մենք գիտենք, որ մարդը Աստծո ստեղծած արարած է, եւ մարդը պիտի լսի եւ հնազանդվի իր արարչին, իր Աստծուն, որին պարտական է իր գոյությունով, որին պարտական է իր կյանքով, ամեն ինչով։ Բայց մարդը լսելով, ոնց որ ասած, առաջնորդելով այդ ներգործությունից, հոգիներից, հոգուց, աշխարհի հոգուց, մի այնպիսի կյանքի մեջ է, մի այնպիսի ապրելաձևի մեջ է, որ ամեն օր, ասենց ասեմ, հակառակվում է Աստծո սուրբ բարի կարգերին, կանոններին, դրվածքներին, հրամաններին։ Եվ ես կարդամ օրինակ Եփեսացիս 2-րդ գլուխը, 2-րդ գլխից առաջի 2-րդ խոսքը, երկար չկարդամ, ասում է, եւ դուք, որ մեռած եք հանցանքներում եւ մեղքերում, որոնցում մի ժամանակ գնում էիք, այս աշխարհի սովորության պես, օդի իշխանության իշխանի պես եւ այն հոգու պես, որ ներգործում է ապստամբության որդիների մեջ։ Երրորդն էլ կարդամ, որոց մեջ մենք ամենքս մի ժամանակ ման էին գալիս մեր մարմնի ցանկություններում, մարմնի եւ մտքի կամքը կատարելով եւ բնության բարկության որդիներ էինք, ինչպես ուրիշներն էլ։ Խոսում է Պողոս առաքյալը ներկայացնում է այն մարդու, ասենց ասած, կյանքը, դիրքը, իրական վիճակը, որը մեղավոր մարդ է եւ ապրում է այս աշխարհի սկզբունքներով, ապրում է այդ ոգու ներգործությունով, այստեղ հենց այդպես ներկայացած, ապրում է իր մտքի մարմնի կամքը կատարելով։ Եվ տեսնում ենք, այստեղ խոսեց հենց այն մասին, ինչ որ ես ասեցի։ Այո, բայց այսպիսի բան կա, երբ որ մարդը դառնում է Քրիստոսին, ընդունում է Հիսուսին Տեր ու Փրկիչ, նա ազատվում է այդ ոգու ներգործությունից, ինչպես այստեղ գրված էր, այն նոր գործության պես, որ ներգործում է ապստամբության որդների մեջ, այսինքն մարդը դադարում է ապստամբության որդի լինելուց։ Ինչու մենք գիտենք, որովհետև ընդունել Քրիստոսին նշանակում է, ոնց որ ասած, քո այն ճշմարիտ տեղում կանգնել, դիրքի մեջ կանգնել, որ պիտի լիներ։ Ինչպես ասեցինք, Աստծո մարդ ես, այսինքն Աստվածը քո ստեղծիչը, արարիչը, քո Տերը, եւ դու դառել ես դեպի Աստված եւ ճիշտ դիրքի մեջ ես կանգնել, այսինքն հնազանդվում ես նրան, հավատում ես նրան եւ առաջնորդվում ես նրանով։ Սա արդեն հնազանդություն է, Աստծո թագավորության մեջ լինելը, սա արդեն ապստամբություն չի։ Եվ Քրիստոսով մարդը ազատվում է այդ ապստամբության, ասենց ասած, ներգործությունից, որ իրան ապստամբության է տանում, այսինքն հակառակ կյանքով է ապրեցնում Աստծո ուղիղ ճիշտ սուրբ մաքուր դրվածքների կարգ ու կանոնների հրամաններին հակառակ կյանքով է ապրեցնում։ Եվ նա դառնում է իրոք, ասենց ասած, հնազանդության որդի Աստծո համար, ոչ թե ապստամբության որդիներ, ինչպես այստեղ բնութագրվեց։ Բնական է, որ այո, Քրիստոսի թագավորության մեջ իր եկեղեցին է եւ եկեղեցի մեջ Քրիստոսն է թագավորում։ Նրա կարգերը, կանոնները, նրա պահանջներն ու հրամաններն են իրականանում։ Բայց պայքար կա նորից ու նորից մշտապես եւ աշխարհը այդ հոգին, ոնց որ ասած, աշխարհի ոգին ամեն ժամանակ պայքարի մեջ է, որ տարբեր տեսակ խաբեություններով, խորամանկ ճանապարհներով կարծես sense ասեմ, մտնի նորից Քրիստոսի եկեղեցի, աշխարհը թափանցի Քրիստոսի եկեղեցի, աշխարհը իր սկզբունքները, իր մեջ եղած
ասենց ասած արժևորումները կյանքի այսպես դրվագները բերի մտցնի եկեղեցում դա նորմալ դիտվի, եկեղեցու մեջ դա ընդունվի եւ կատարվի։ Այս պայքարը կա եւ տեսնում ենք տեղեր կա, որ նայում ես եկեղեցիները ոչ թե ուղղակի անհատների մասին է խոսքը, այսինքն ոչ թե անհատ եկեղեցու անդամ, այլ եկեղեցին իր առաջնորդներով, իր ամբողջ կառույցով համաձայնվել են, հոժարվել են եւ ասենց ընդունել են բաներ, որոնք աշխարհի բաներն են։ Օրինակ համաձայն են աշխարհի մոդայի հետ եւ խաղաղ են դրա այդ հարցում, պայքար չունեն։ Երբ որ իրանց եկեղեցու անդամները այնպես կվարվեն ու կապրեն, ասենց ասած կհագնվեն, ինչպես որ աշխարհի սովորական մարդը, իրանք պայքար չունեն, հանդիմանություն չունեն։ Այսինքն այս հարցում աշխարհի ոգին կարելի ասել մտավ, թափանցեց Տիրոջ եկեղեցի եւ իր տեղը գտավ, ընդունելի դառավ այս հարցով, այս մասով, այդպես է։ Կամ ուրիշ բան ձեզ ասեմ, Սուրբ գրքից հիշեցնեմ, օրինակ բանում առաջի Հովհաննես 4-րդ գլուխ առաջի խոսքից Հովհաննեսը խոսում է երկու հոգու մասին ու ասում է, որ ոնց որ ասած առաջնորդողը, ներգործողը եւ այսպիսի բան է ասում. Սիրելիներ, ամեն հոգու մի հավատացեք, այլ փորձեցեք հոգիները, թե արդյոք Աստվածանից են, որովհետև շատ սուտ մարգարեներ են դուրս եկել աշխարհ, սրանով ճանաչեցեք Աստծո հոգին, ամեն հոգի, որ խոստովանում է Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, Աստվածանից է։ Եվ ամեն հոգի, որ չի խոստովանում Հիսուս Քրիստոսին մարմնով եկած, Աստվածանից չէ, եւ նա ների հոգին է, որ լսեցիք, թե գալիս է։ Եվ հիմա արդեն աշխարհումն է։ Դուք Աստվածանից եք ворցյակներ եւ հաղթեցիք նրանց, որովհետեւ ավելի մեծ է նա, որ ձեզանում է, քան թե նա, որ աշխարհի մեջ է։ Նրանք աշխարհքիցն են, նրա համար աշխարհքն էլ աշխարհքից են խոսում եւ աշխարհքը լսում է նրանց։ Մենք Աստվածանից ենք, ով որ Աստծուն ճանաչում է, լսում է մեզ։ Որ Աստծուց չէ, չի լսում մեզ։ Սրանից ենք ճանաչում ճշմարտության հոգին եւ խաբեության հոգին։ Տեսեք, նորից ասում է ների հոգու մասին է խոսում։ Հակա Քրիստոսի, Քրիստոսին հակառակվող հոգի։ Եվ ասում է շատերը կգան կներկայացնեն որպես իրենց Աստծո հոգուց եղած քարոզիչներ, վարդապետներ, մարգարեներ, որ իրանք Աստծո հոգով են դա անում, բայց ասում է միամիտ մի եղեք, ասում է ամեն հոգու մի հավատացեք, այլ փորձեցեք Աստծուցա, այդ Աստվածանիցա թե չէ։ Որտեւ ասում է շատ սուտ մարգարեներ են դուրս եկել։ Բացի դրանից ասում ենք, որ ների հոգին պիտի գա, ասում է արդեն եկել է, այդ հոգին աշխարհի մեջ է։ Այսինքն հատուկ հոգի, որ հակա Քրիստոսին հակառակության, ասենց ասած, գործողություն է ծավալում։ Քրիստոսի անձի, Քրիստոսի վարդապետության, Քրիստոսի խոսքի, նրա աշխատանքը հատուկ Քրիստոսի դեմը, որ Քրիստոսի մասին ավետարանական ճշմարտությունները խեղաթյուրվեն, աղավաղվեն, սխալ ներկայացվեն, իրական Քրիստոսը չներկայացվի, որտեղ եթե մարդը հաղորդակցությունը Քրիստոսի հետ է, նշանակում է կյանք ունի, եթե հաղորդակցությունը Քրիստոսի հետ չի, թեկուզ անունը դրա դրել է Քրիստոս, բայց եթե Քրիստոսը չի իրական, կյանք չունի։ Եվ նա այդ աշխատանքն է կատարում, ասում է, այսպես ակա Քրիստոս։ Եվ ասում է ոնց կարաք ստուգեք։ Ասում է։ Եվ այս հոգուն նորից ասում է աշխարհի հոգի, ասում է նա որ ձեր մեջ ավելի զորավոր է, այսինքն մենք Աստծո հոգով ենք առաջնորդվում, մի վախեցեք։ Այսինքն Աստծո հոգին կարա նրա խորամանկությունները, խարդավանքները, ասենց ասած, ասենց այս շատ նուրբ այդ աղավաղումները բացահայտի ցույց տա։ Ավելի զորավոր է, քան նա, որ ասում է աշխարհի մեջ, այդ հոգին, որ աշխարհի հոգի է։ Աստծուց չի, չարիցն է։ Ասում է ավելի զորավոր է Աստծո հոգին, մի բան արեք։ Եվ ոնց կարա զանազանվի ուշադրություն, որ դարձնում եք Քրիստոսի մասին վկայություններով, ասում է, նա որ դա վկայություն է տալիս Քրիստոսի մասին, այնպես ինչպես ավետարանն է խոսում Քրիստոսի մասին, նա Աստծո հոգով է վկայություն տալում, որովհետև չի կարող ոչ մեկ, ոչ մի մարդ Քրիստոսի մասին ճիշտ խոսալ, եթե նրան Աստծո հոգին չառաջնորդի, լավ իմացեք։
Կոնթասների թղթում Պողոս ասում է չի կարող որևէ մեկը Քրիստոսին սրտանց Տեր ասի, այսինքն այն Տերը, որ ինքը արժանի է, այսինքն Աստված Տեր, Տերերի Տեր, թագավորների թագավոր, Աստված Տեր։ Նա չի կարող ասի ոչ մի, եթե ոչ հոգով սրբով, այսինքն Սուրբ Հոգով։ Այդպես է։ Նմանապես ասում ես, տես քննեք։ Եթե մեկը իրոք խոսում է Քրիստոսին այնպես ինչպես ավետարանն է ներկայացնում Քրիստոսի մասին, նա Աստծո Հոգով է խոսում։ Բայց եթե մեկը ասում է ուրանում է, մերժում է Քրիստոսին այնպես ինչպիսին որ ավետանը ներկայացնում է հորից դուրս եկած, մարմին հագած, մեր նման մարդ, նաև այդ մարմնի մեջ Աստված, եթե որևէ մի բան աղավաղվում է, որ ավետանը խոսում է Քրիստոսի մասին, բայց ինքը այդպես չի ներկայացնում, ասում է դա ների հոգին է։ Ուշադրություն դարձեք, սա մի բան է հուշում մեզ, ինչպես որ Աստծո հոգով անպայման պիտի լինի Քրիստոսին ճիշտ ճանաչելն ու ճիշտ խոսալը, այնպես էլ անպայման օտար հոգով է Քրիստոսին մասին վարդապետություն աղավաղելը։ Այսինքն դա մարդկային չի, ոչ մարդկայինն է Քրիստոսին ճիշտ ճանաչելը, որ ոչ մարդկային կարողությունից չի, չէ՞, տեղ եկա Պետրոսին ասեց, երանի քեզ Պետրոս, որովհետև ոչ թե մարմին ու արյունդ բան արեց, ասեց քեզ, ոնց որ ասած հասկացրեց, այլ իմ հոր հոգին։ Հիշում եք Մատթեոս 16-ում, որ ճիշտ վկայություն տվեց Պետրոսը, դու ես կենթանի Աստծո որդին Քրիստոսը։ Ասեց երանի քեզ, դա չիմանաս քո մարմնից է։ Այսինքն մարդկային չէ, ճիշտ ճանաչողությունը Աստծուց է անպայման, Աստվածը խառնված այդտեղ, Աստծո աշխատանքով է, Աստծո հոգով է։ Մարդկային չէ նաև սխալ ճանաչողություն տալը, դևերն է խառնված։ Հակաքրիստոսի հոգին է խառնված։ Նրանից ազդված է, որ նրանք այդպես են խոսում։ Կարող է իրանք սկի գլխի էլ չեն։ Ոմանք նեղանում են, երբ որ ժամանակին խոսում ենք թեմա, որ Հիսուս Քրիստոսի մարդկային բնության մասին, կներեք մի փոքր շեղում եմ, բայց ասեմ, ոմանք նեղվում էին։ Եվ որ ասում ենք, դա ների հոգուց է, որ դու այդ թեման չես ընդունում։ Այսինքն քո վրա ազդեցություն արդեն կա, ոչ տեսի քո մարդկային մի բանա, որ դու քննեցիր, մտածեցիր ու հասկացար, որ դա ճիշտ չի մերժմես, չէ, այս մերժել է դες ճշմարտությունը, ների հոգուց է։ Դու տեղ ես տվել, առիթ ես տվել արդեն։ Եվ ստեղ հենց էս ասում բանը Հովհաննեսը, որ ուշադրություն եք դարձնում։ Ուրեմն այո, կա այդպիսի բան։ Եվ պայքար կա, որ այդ հոգին ոնց որ ասած աշխարհի հոգին, ուզում է մտնի եկեղեցի, ուզում է Սուրբ Հոգու տեղը գրավի, ուզում է առաջնորդի եկեղեցին։ Եվ այդ դեպքում ինչ կառաջանա, բնականաբար կառաջանա ապստամբություն եկեղեցու մեջ Աստծո դեմ, որովհետև այդ հոգին նաև ապստամբություն բերող հոգի է, այսինքն Քրիստոսին հակառակություն ստեղծող հոգին է, Աստծուն հակառակություն ստեղծող հոգին է։ Դրա համար իրոք պետք է եկեղեցին արթուն գտնվի, ուշադիր լինի, որ այդ հոգուն տեղ չտա։ Աշխարհի սկզբունք, աշխարհի չափանիշ, աշխարհի հոգի վարդապետություն, սուտ մարգարեներ եւ այլը, դրանք պետք է չունենան տեղ եկեղեցու մեջ։ Դրանք պայքարի մեջ են, որպեսզի քանդեն եկեղեցին եւ Տիրոջը հակառակ դարձնեն։ Ուրեմն Տերը օրհնի։ Եվ ես կուզեմ մի բանի վրա ուշադրություն դարձնենք, ծանրանանք, ճիշտ է, որոշ բաների մասին խոսեցինք, բայց հիմա հատկապես մի բանի վրա կուզեմ ծանրանանք։ Ուշադրություն դարձրեք հետեւյալի, ժողովուրդ ջան։ Այսպես է, եթե նայում ենք Աստծուն, ճանաչում ենք Աստվածաշնչյան Աստծուն, Աստվածաշնչով բնութագրված, ներկայացված, նկարագրված Աստծուն, մենք տեսնում ենք, որ ինքը իր ամեն գործերի մեջ, խոսքերի մեջ, ձևակերպումների մեջ, դրվածքների մեջ, ամեն ինչի մեջ կարգ ու կանոնի Աստված է։ Իր մեջ անկարգ բաներ չկան, ամեն ինչ կարգավորված են։ Լտի եզերքին նայեք։ Գիտեք, երբ որ մարդը, ասենք, այդ գիտությունը ուսումնասիրում, թեկուզ տիեզերքի գիտություն, թեկուզ կենսաբանություն, ֆիզիկա, մաթեմատիկա, չէ, այնտեղ այնպիսի բաներ կան, որ գալիս ապացուցում, որ ստեղծող կա, ծրագրող կա, պլանավորող է եղել, որ եթե այդպիսի չներ, չէր կարող այդպիսի կարգավորություն, ներդաշնակություն ստեղծվեր, կտրաքեր տիեզերքը, չէր լինի այդպիսի բաներ։ Բնության մեջ ամեն ինչ կարգավորված ու ներդաշնակ, իրար հետ համահունչ, իրար հետ միաս եւ այլը։
Եվ շատ տեղերում, շատ բաներում մարդկային հարաբերությունները Աստված կարգավորել է իր դրվածքներով, օրենքներով, դուք գիտեք։ Եվ պահանջ ունի, այնպես չի, որ թողելա քաոսի, ով ինչ կուզի թողանի, ոնց կուզի թողանի։ Չէ, այդպես չի։ Բացահայտել է արդար իրավունքները, այսինքն արդարացի վարվելակերպերը, չափանիշը, կանոնը բացահայտել է, կանոն դա չափանիշն է, չափն է, թե որն է ճիշտ վարմունք, բացահայտել է իր օրենքով եւ խստությամբ նաեւ պահանջում, ասում է, արեք, չարեցիք դատապարտվելու եք, չարեցիք մեղադրելի եք, չարեցիք պատժելու եմ ձեզ։ Բայց որ նայենք նրա թշնամուն հակառակորդին, պատահական չի, որ սատանան կոչվում է հակառակորդ, նա քաոս է լրիվ, խավար, լույսի մեջ ամեն ինչ կա, պարզ է, հասկանալի է, որ Աստված է ներկայացվում որպես լույս, խավարի մեջ ամեն ինչ բանը, ասենց ասած անհայտություններ, քաոս, իրա ծառաների գործերը, որ տենում են, քաոս, իրա կողմից դրած նկարիչները քաոսներ են նկարում, տենեմ եք, իբր թե իմպրովիզացիաներ են անում, բաները, արվեստագետները քաոսներ են ստեղծում, այսպես լրիվ քաոս, աննորմալություններ, իրա կողմից դրված քաղաքական գործիչները, թագավորները, ղեկավարները քաոսներ են ստեղծում այդ պետության մեջ։ Աստծո մարդիկ կարգ ու կանոն են ստեղծում, ներդաշնակություն, որը բարուրություն է, օրհնություն է բերում, խաղաղություն է, սահմաններ է դրվում, որ հնարավորություն է ստեղծում, որպեսզի ամեն մեկ իր սահմանի մեջ օրհնվի, ասես կարելի ասել։ Եվ պետությունը հենց դրա համար է Աստված օրինակ ստեղծել։ Բայց չարի մարդիկ, սատանային լսող մարդիկ քաոս են ստեղծում, ամեն ինչը քաոս է դառնում։ Եվ իր բնավորությունը, իր դևերի գործը այդպիսին է։ Ինքը հաճույք ունի այդ խավարի քաոսի մեջ։ Անկարգություն, որ կարգ չլինի, սահման չլինի, չափ չլինի, պատահական չէ, որ այս վերջի ժամանակներում ինչքան բարի կարգեր կար, կանոններ կար, սահմաններ կան, քանդվում են, աննորմալությունները դառնում են օրինաչափություններ ու կյանքի նորմեր։ Կեղտոտություններն ու պղծությունները, որ դատապարտել են, որտեղ այդ կանոնից, Աստծո դրած կանոնից, կարգից դուրս բաներ էին եւ դատապարտել են, դառնում են նորմալ ու պաշտպանելի։ Պաշտպանվում են հատուկ օրենքներով, քարոզվում ու ռեկլամվում ու տարածվում են հատուկ ձևերով, դպրոցներով ու եւս ինչերով։ Էսի ցույց է տալիս, որ սատանայի ծառաները, քաոսի մարդիկ են հելը այդ հարցերում իշխանություն ստացել։ Եվ ես կուզեմ, որ մենք եւ հետաքրքիր է Հակոբոս 3:14-17-ը որ կարդում ենք, ուզեմ ես այս համարը կարդամ ձեզ համար, տեսեք ինչ է ասում, խոսում է մի քանի տեսակ իմաստությունների մասին, Աստծուց եւ ոչ Աստծուց, կսես կարելի ասել, եւ ինչ ասում, եւ եթե դառ նախանձ եւ հակառակությունն եք ձեր սրտերում, մի պարծենակ եւ սուտ մի ասեք ճշմարտության դեմ, այս իմաստությունը վերևից իջած չէ, այլ երկրավոր, շնչավոր եւ դիվական, որովհետև որ նախանձ ու կռիվ կա այնտեղ անկարգություն եւ ամեն չար բան կա, բայց վերին իմաստությունը նախ եւ առաջ սուրբ է, հետո խաղարար, հեզ, հլու, ողորմությունով, բարի պտուղներով լիքը, անկողմնասեր եւ անկեղծ։ Այստեղ խոսեց այն բանի մասին, որ որտեղ որ նախանձ կա, կռիվ կա, դրանից բխում է անկարգություն, որտեղ անկարգություն կա, այնտեղ ամեն չար բան ասма կլինի։ Որտեղ անկարգություն կա, ամեն չար բան կարա ծնվի, ուշադիր եղաք։ Այո, անկարգությունը, քաոսը ամեն չար բան է ծնունդ տալիս։ Կարգ ու կանոնը խաղաղություն ու օրհնություն բարիք է բերում, ինչպես որ կարդացինք։ Եվ վերին իմաստությունը կարգ ու կանոնի իմաստությունը Աստծուց եղած, երկրավորը, շնչավորը, դիվականը անկարգություն բերող բան է, իմաստություն, այսպես կարելի ասել։ Այսինքն նրա հետևում աշխարհի հոգին է, իսկ կարգ ու կանոն բերող հաստատողը Աստծո հոգին է, այդպես է։ Եվ որ ուշադրություն դարձեք, լուշադիր եղեք, ես կուզեմ սրա վրա դուք ուշադրություն դարձեք ժողովուրդ ջան, այս վերջի ժամանակներում, հատկապես աշխարհի մեջ, ինչ ճաշա է փվում սենց բանով ճակերտավոր ասած, ինչ գործողություններ է իրականացնում, որ կարելի ասել չարը իր ծառաներով, իր կառուցվածքներով, պետական մարմիններով դրա վրա ծանրացել է եւ ուզում է բոլոր ժողովուրդների մեջ, բոլոր տեղերում մտցնի դա, որ շատ գրգռված աշխատում է դրա համար։ Ես կարամ ասեմ, անկարգությունները,
կարգ ու կանոն չլինի, անկարգություն են, բարի կարգ ու կանոնները հանվեն, անկարգություններ մտցնեն։ Եվ դա ոնց է անվում, ուշադրություն դարձեք, հիմնականում էսպես, այն կարգերը, որ կան, որ բարի են ու ուշադրություն դարձեք, ընդհանրապես այդ նորից եմ ասում, այդ օրհնությունը գալիս է այսպես, օրենքը դրվում է, որ իրավացի կանոնն է, իրավացի չափն է, եւ պահանջն էլ կա, որ այդ իրավացի չափը պաշտպանեն։ Եթե միտեղ օրենք դրվի պահանջ չլինի, մարդը խախտի ու խախտի, ասես ասած, լավ օրենք հեչել չի էլ աշխատի։ Հիմա սրանք համ օրենքն են փոխում, համ պահանջներն են փոխում։ Օրինակ ինչ ենք տեսնում, ուշադրություն դարձեք, ասենք ընտանիքը, որ մի բջիջ է ասենց ասած պետության մեջ, եւ դրանից կառուցված է պետությունը։ Ընտանիքում տեսնում ենք, ուշադրություն դարձեք, ինչ է այսօր դուրս բերվում, հանվում ընտանիքից հանվում է, գիտեք ինչ է, այն խստությունը, պահանջկոտությունը, որ իրավունք էր տրված ծնող օրինակ երեխու նկատմամբ կիրառի, ամուսինը իր կնոջ նկատմամբ կիրառի, հանվում է այդ խստությունը, տեսնում եք, օրենք են դնում, որ ծնող դու իրավունք չունես քո երեխուն խիստ տնես, հոգեբանական ճնշումը, երեխուդ կվերցնենք կտանենք, հանկարծ տուտուզին չխփես, հանկարծ ճիշտ բաները պահանջելիս չբարկանաս իրա վրա, հանկարծ ճիշտ բաները պահանջելիս չպատժես իրան, սա չի թույլատրվում, այսի աշխարհի հոգին է, որ շատ շահագրգռված այսօր բոլոր պետությունների մեջ այս աշխատանքը կատարում է, որ ամեն պետությունների մեջ էսի մտնի, այսինքն գիտեք ինչ է կատարում, անդաստիրակ երեխա թող մեծանա, խստություն խստությամբ բան ասենք չդասիրակվող, այլ իր կամքին, իր հասկացողությանը թողնված, մատնված մեկը թող լինի։ Լավ իշեք, բոլոր տեղերում խստությունը բերում է կարգ ու կանոն։ Այդ խստությունն էլ հենց այնպես չի արտահայտում ուղղակի խիստ, ուղղակի անունը դնում ես խիստ։ Բարկությունով է արտահայտում շատ տեղեր, այնպես չի։ Որտեղ որ խստություն կա, այնտեղ հետը բարկություն կա։ Աստված խիստ է, Աստված բարկանում էլ է, բայց Աստված չի մեղանչում իր բարկանալով, էսի լավ իշեք։ Անգամ դատաստանը բարկության բանն է, կուտակման վերջնական, ասենց ասած, գործողությունն է, կուտակվել է, Սուրբ Գիրքը ասում է, Աստված առակած Սաղմոս մեջ ասում է, Աստված ամեն օր ամբարիշտի վրա բարկանում է, եւ մի օր կա, որ այդ ամբողջ բարկությունը պետք է թափի այդ մարդու վրա։ Եվ իսկ խստությունը Աստված պիտի այդ օրը առավել ցույց տա, հենց դատաստանով ու պատժով։ Եվ հենց սա է արդարությունը, կարգ ու կանոնը, էսի է բարօրությունը։ Եթե ոչ մեղքը կուտի աշխարհին, մեղքի պղծությունը, ապախանությունը, քաոս ու կեղտոտություն, ասենց ասած մարդու կյանքը դժբախտություն կդառնա եւ դարել է տեսնում ենք, բայց Աստված շտկում է Քրիստոսով։ Այդպես է։ Հետաբար ուշադիր եք, խստությունը եւ արդարացի խստությունը, կանոնով խստությունը, Աստծո կանոնով խստությունը, սրա մասին է խոսքը։ Աստծո կանոնով խստությունը, օրենքով խստությունը պահանջված է, անհրաժեշտ է։ Եթե դա կա, ուրեմն կա օրհնություն։ Եթե դա կա, ուշադրություն դարձեք, ուրեմն կա նաեւ վախ, ասենց ասեմ էլի, ճիշտ վախ, կա կարգ ու կանոն, ուրումս, եթե դա կա, հնարավորություն է տալիս շատ ժամանակ տեսել եմ, Աստծո խստությունը, մեր բարկությունը, ասենց ասած, մեզ ստիպում, որպեսզի մենք ուշադիր լինենք, որտեղ Աստծո հետ գործ ունենք, ասում է, եթե հայր է կոչում նրան, որ առանց աչառության, չէ, Պետրոսն ասում, դատաստան ա տենում ամեն մեղ գործերի վրա, ապա ձեր պանդխտության օրերը ինչ արեք, վախով վարվեցեք, իսի մեզ զգաստացնում է, սթափեցնում է, որ մենք մեր քայլերը քննենք, որ մենք ճիշտ վարվենք, եթե դա չլինի, շատ դեպքերում մենք շատ ազատ կպահենք մեզ եւ շատ բաներում կմեղանչենք, ոնց որ երեխեն, երբ որ ծնողը խիստ չի, ինչ ուզում անում է, բայց երբ որ ծնողը խիստ է, ինքը հաշիվ է տալիս։ Կինը տղան իր գլուխ ամուսնու նկատմամբ։ Կամ այս դպրոցներում նայեք, ուշադրություն դարձրեք դպրոցներում։ Հիմա էս է խոսում, վայ են ուսուցչին, որ հանկարծ աշակերտի վրա խստություն ցուցաբերեց։
բարկացավ, մի հատ էլ գուցե ճլոտի տվեց, բա կհանեն այդ ուսուցչուն, մարդու երեխու իրավունքներ, դուք իրավունք չունեք, այսինքն զրկում են այդ երեխուն նկատմամբ կարգ ճիշտ, ոնց որ ասած խստություն ցուցաբերելու եւ բարկանալու այդ բանից, այսինքն դաստիարակելու այդ երեխուն կարգի մեջ, կանոնի մեջ մեծացնելու այդ հնարավորությունից զրկում են, թող, ասենց ասած, անկարգ մեծանա, անկանոն մեծանա, ինչ ուզենա անի, կորուստի որդի են պատրաստում, ժողովուրդ ջան սրանով, իբր թե ազատ քաղաքացիներ, մի դրա անունը գիտեք, չէ, դրել են ազատ քաղաքացիներ, ինչ ուզենան թող անեն, այ քեզ բան, անգամ ազատ, որ այսօր թագավորին կարող է անպատվեն, ծաղրեն, հայոյեն, թող անեն, ազատ քաղաքացիներ են ասում։ 200 տարի առաջ, մի քիչ մեծ թիվ ասեմ, եթե մեկը տես բաներ թագավորական ջնգներ, ինչ կլներ, այդ մարդու վիզը կգտրեին։ Եվ դա պահում էր, որ շատերը չարություն չանեին։ Որտեվ դա կարգ չի, Տիրոջ խոսքն էլ ասում, տես չի, այդպես չի կարելի։ Անկարգություն է դա, քաոս է, դա չարից է։ Այսօր աշխարհի հոգին, աշխարհի մեջ հոգին այդ աշխատանքն է տանում, որպեսզի անկարգությունները զորանան։ Եվ դրա համար կարևոր մի գործ է կա բանանում, մի բանի վրա է ծանրացել, որպեսզի խստությունները, պահանջված կարգով խստություններն ու բարկությունները վերանա, ոչ մեկ իրավունք չունի։ Տղամարդ դու չբարկանաս քո կնոջ վրա։ Ծնողներ չբարկանաք ձեր երեխեքի վրա։ Խիստ չվարվեք։ Պետությունը չբարկանաս օրինախախտի վրա, այսենց։ Եվ այլ, լիքը բաներ, արվեստի մեջ նայեք, կինոյի մեջ նայեք, արդեն սենց ա եղել, էլի, ով ինչ ուզում անում է, դեմները առնող չկա։ Անունը դրել են ժամանակին ցենզուրա, գրաքննություն։ Հա բտիլնի, բա այդպես չի, որ ինչ ուզենան գրեն ու բան անեն։ Ունես հիմա որ գրում հայում անպատվում են, էլ կեղտոտ բաներ են գրում, դա ճիշտ է։ Այսինքն վերացել է այդ բանը, ազատություն է տրվել։ Բայց դա մարդու ազատություններ չէ, մեղանչելու, չարություն անելու ազատություն է։ Եվ մարդը, երբ որ էս մթնոլորտում է դաստիարակում, դառնում է անկարգ եւ գեհենի որդի է դառնում, ժողովուրդ ջան։ Այդպես է։ Այնպես որ ինչու եմ ես այսքան սրա վրա ծանրանում, այնպես որ տեսնում ես, այդ ոգին շատ շահագրգռված է, որ օրինակ այդ բարկությունը հանի չլինի բարկություն։ Անկամ եկեղեցիների մեջ է ինքը հաջողություն ունեցել, դա մցրել է, ես ասեմ ձեզ։ Պետություններ կան, տարածաշրջաններ կան, որտեղի եկեղեցիների հովիները վախենում են, մի քիչ խիստ խոսան իրանց եկեղեցու անդամների հետ։ Վախենում են ճիշտ տեղը, խիստ ձևով հանդիմանեն, երբ որ տենում են չար մեղք, չարություն արած։ Վախենում են, որտեվ ինչ է եղել, օրենքով այդ մարդը կարա դատի տա, ու այդ մարդուն դատեն, այդ հովին։ Խեղճերը վախենում են։ Հելել է խստությունը, հելել է արդարացի բարկությունը եւ եկեղեցին քաոսի է վերածվում աշճանաբար։ Չարությունը անում են, կարծես թե Քրիստոսի թագավորություն չէ, պետության թագավորությունն է, բայց Քրիստոսի թագավորությունը պետության թագավորությունից էլ բարձր ու մեծ է, պետություններն են Քրիստոսի թագավորության մեջ, նրանք պետք է նազանվեն, ոչ թե եկեղեցին է պետության մեջ, պետք է պետությանը նազանվի, Քրիստոսին էլ աննազան գտնվի։ Հիմա ինչ եմ ուզում ասեմ, այո, հենց այդ վիճակն է ստեղծվել, որ չեն կարողանում արդար բարկությամբ վարվեն այնտեղ, որտեղ արժան է, խստությամբ վարվեն, որտեղ որ արժանի է։ Սա աշխարհի հոգու հատուկ աշխատանքն է, որ հասել է նրան, որ եկեղեցում էլ այդ կարողացել հա դնի։ Հիմա սա ամենը ներկայացնում եմ նրա համար, որովհետև ժողովուրդ ջան, գուցե մարդիկ կան, ասենց չեն նայում, որ օրինակ, երբ որ բողոքում են կամ հլնում հակառակում են, հովիվը խիստ է վարվում, խիստ է բարկանում, սենց էլի, բայց գուցե դու չիմանալով հանդերձ, որ այդ ոգու, ոնց որ այդ հոգու գործը, որ աշխարհի մեջ հենց դրա, այդ ծրագիրն է դրած անում, դու չիմանալով հանդերձ այդ գործն ես կատարում նրա։ Դու գուցե արդեն, ասենց ասած, չհասկանալով հոժարվել ես այդ մտքի հետ, որ ոգու միտք է, աշխարհի հոգու միտքն է։ Ինչպես ես ներկայացրեցի, տեսնում ենք, որ կա աշխարհի մեջ, մեկ էլ եկեղեցու մեջ այդ պահանջվում։ Այդ խի։ Եթե տենց Աստծուց էլ բերեք պահանջենք, թող խիստ չվարվի։ Ճիշտ է դա, իհարկե սխալ է։ Որտեվ այդ խստությունն ու, ասենց ասած, բարկությունը Աստծուն, նոր ասեցինք, շատ կարևոր գործոն է մեր կյանքում, որ մենք սթափ, զգաստ ճիշտ վարվենք, որ մենք մեր մեղանչած տեղը կարողանանք ավելի խորությամբ հասկանանք մեր մեղքը եւ ճիշտ ապաշխարության քայլեր կատարենք, ոչ թե ասենք, ահա, մի բաներ արեցինք էլի, բայց երբ որ խստություն կա, դու հասկանում ես, որ քո արածը
Շատ ծանր էր։ Երեխու հետ ենք անգամ էդի տեսել։ Փոքր երեխա է։ Մի բան անում, բարկանում ես, բայց մեծ չարություն անում, որ խիստ ես բարկանում, ինքը քո խիստ բարկանուց ջեկում որ մեծ բան արեց։ Մեծ չարություն արեց։ Հիմա էս եմ ասում բոլորի ժողովուրդ ջան։ Ուշադիր եղեք, որ հանկարծ այս հոգու, ասենց աշխարհի հոգու ազդեցության տակ չընկնենք, էլի։ Աշխարհում բազմակարծությունն է, բերեք եկեղեցում էլ բազմակարծությունը լինի օրինակի համար։ Ինչ բազմակարծություն, էսի Քրիստոսի թագավորությունն է։ Դեմոկրատիա ու ժողովրդավարությունը, բերեք դեմոկրատիա, ոչ տիրոջ թագավորությունն է, Տերը պետք է դնի իր ծառաներին, պաշտոն տա, պարգև տա եւ գիտի ինչ կանի, ինչ չի անի, ինչ ես իմ ընտրությունը, ես իմ ինչ։ Աշխարհի մեջ բանա, ասենց ասած հանդուրժողականությունը ու չգիտեմ ինչա, բերեք եկեղեցու մեջ էլ հանդուրժենք մեղքը, հա? Մեղքի նկատմամբ նկատի ունեմ հանդուրժողականություն։ Աշխարհի մեջ չի կարելի խստությամբ եւ բարկությամբ օրինակ համար կարևոր հարցերում վարվել, ինչպես ասեցի, ծնող երեխու հետ, ուսուցիչը դա աշակերտի հետ եւ այլ։ Բերեք եկեղեցում էլ այտենց անենք, հա? Այս նշանակում է թույլ տալ, որ աշխարհի հոգին մտնի եկեղեցի։ Ժողովուրդ ջան։ Գուցե ոմանք այս աշխատանքը կատարում են առանց հասկանալու, ես չեմ ասում միտումնավոր, բայց էս են անում։ Հենց էդի կատարվեց, եկեղեցին քաոսի է վերածվելու, լավ իմացեք։ Ով ինչ ուզենալու է անելու է։ Դեմ առնել չի լինելու։ Տերը թող մեզ օրհնի, որ մենք ճիշտ մոտենանք այդ հարցին։ Եվ հակառակ ուրախ լինենք, որ մեզ խստությամբ, արդար բարկությունով բաներ, հանդիմանողներ ու խրատողներ կան, էսի Աստծուց է, էսի Աստծո հոգուց է, իսկ ով որ փարիսեցի է, փաղաքշելով եւ այլ ուզում է ինչ-որ մի բան անի, էսի Աստծուց չի, լավ իմացեք։ Ես չեմ ասում միշտ պետք է բարկացած խոսած չէ, բայց որտեղ որ արածը բարկության արժանի է, պետք է բարկացվի, պետք է խստություն լինի, էսա ճիշտ է։ Ես դպրոցում աշխատել եմ, տեսել եմ, ուսուցիչը, որ խիստ է մոտենում երեխեքին, դասանին բռի մեջ է պահում, այդ դասարանը արդյունք է տալիս կարգին, սովորելու տեսակետից։ Այն ուսուցիչը, որ անգամ լավ էլ գիտելիք ունի, բայց չի խստություն չի ցուցաբերում, երեխեքը հելնում են վզներն են նստում։ Դասի ժամանակ ինչ ուզես անում են։ Էսա։ Արդարացի է այդ մարդու խստությունն ու բարկությունը ուսուցչի, արդարացի է, որտեղ պտուղից է դա երևում։ Տերը մեզ օրհնի։ Մենք աղոթք անենք։